Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Շարունակելով ավանդույթը, մենք շարունակում ենք Ղազարյան VS Ղազարյան Plus նախագիծը։ Մեր այս թողարկումը ունի մի փոքր առանձնահատկություն։ Առանձնահատկությունը կայանում է դրանում, որ մեր հյուրը Սուրեն Պետրոսյանը նախորդ անգամ դիտարկում էր իբրև ընդդիմադիր գործիչ, իսկ այս անգամ Պետրոս Ղազարյանի մոտ նրա վերջին հարցազրույցից հետո մենք նրան ստիպած ենք դիտարկել արդեն այլ հարցությունում։ Բաժանորդագրվեք Anti-Fake-ի YouTube-յան ալիքին, հնարավոր բոլոր ձևերով, donation alerts, Patreon, super chat եւ բանկային փոխանցումների միջոցով օգնեք Anti-Fake-ի թիմին իրագործելու այս եւ մյուս նախագծերը։ Իսկ մինչեւ Պետրոս Ղազարյանի տաղավարում վիրտուալ հայտնվելը, ես ուզում եմ դիմել մեր Սուրեն Պետրոսյանին։ Սուրեն ջան, բայց դու գիտեիր, չէ՞, որ այս նախագիծը կա։ Դու գիտես, չէ՞, որ այս Ղազարյան VS Ղազարյանը ամեն ուրբաթ Anti-Fake-ի եթերում է։ Բայց լավ, դու դրա մասին իմանալով շատ է, որ քեզ հմեկից զանգում հրավիրում են հարցազրույցի։ Բայց դու չես մտածում, որ դա մենակ Պետրոս Ղազարյանի հարցազրույցի չի։ Ահա դու այս մի Ղազարյանի մոտ էլ պիտի գաս։ Բայց լավ, կամա որ դու քո ոտով, այն չի քեզ վերիր, քսիր էս կրակի մեջ, այ եղբայր։ Խո դու Գևոր Պապոյանը չես։ Քո դու Անդրանիկ Քոչարյանը չես, որ զանգ են կանչեն, դու էլ ես գնաս։ Ամեն դեպքում դա քո որոշումն էր։ Մենք պատրաստ ենք քո հետ աշխատել։ Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին։ Դուք Գարնանը ներկա եղաք ակտիվ քաղաքական պայքարի, ամրանը ընդդիմությունը գնաց, այսպես վերաձևավ կերպելու իր քայլերը, խոստացավ, որ ինստիտուցիոնալ կդառնա եւ պայքարը չի մարի, այստեղ կարծիքները տարբեր են, բայց մի բան հաստատ է, որ մեզ անհրաժեշտ է լուրջ ընդդիմություն, որովհետեւ միայն այդ ընդդիմություն իշխանության բանավեճի մեջ են ծնվում առողջ մտքերը, պետք է ծնվեն։ Ցավոք, մեր մոտ այդ առողջ բանավեճը չի կանում եւ քաղաքացիները շատ ավելի ադեկվատ են դառնում քաղաքական պրոցեսների նկատմամբ։ Մենք այսօր զրուցել ենք ժողովրդավարական համախմբում կուսակցության նախագահ ընդդիմության նախկին, կարելի ասել, լիդերներից, այս շարժման Սուրեն Պետրոսյանի հետ։ Բարեկո պարոն Պետրոսյան, շնորհակալություն ընդունելու համար, եւ մեր հյուրը Էդգար Ղազարյանն է։ Բարո ձեզ, պարոն Ղազարյան, բարև պարոն Պետրոսյան։ Պարոն Պետրոսյան, դուք իսկականից ընդունեցիք այս ձևակերպումը որպես լիդեր, հա, ընդդիմության լիդերներից, հա, այտենց ճիշտ ասած, ես ձեզ շուտ բանից եմ ճանաչում, բայց որպես ընդդիմության լիդեր ես նոր ձևակերպում, պարոն Ղազարյան, դուք պարոն Պետրոսյանի լիդերությունը որտեղ եք տեսե։ Ինչ պարոն Սուրեն Պետրոսյան, դա հասկացանք, լիդերը ո՞րն է։ Հմ, պարոն Պետրոսյան, եղել է դες բան։ Զրուցից կպարզվի միգուցե։ Ինչու դուրս եկաք շարժումից։ Շնորհակալություն հրավերի համար։ Սրա մասին ես թեպետ խոսել եմ, բայց շատ հակիրճ ասեմ։ Ինձ համար եղել էր կարմիր գիծ եւ կա կարմիր գիծ, շատ հստակ, շատ մուգ կարմիր գիծ, որ այս գործընթացում որևիցե կերպ չպետք է որպես պլատֆորմ կամ լրջագույն ներգրավվածություն ունենա պարլամենտական ընդդիմությունը կամ նրանցից ածանցյալ դերակատարներ։ Սա եղել է ինձ համար կարմիր գիծ։ Բան եք ասում, պարոն Ղազարյան, դուք ինձ որտեղ իմ օդել հարցեր առաջացավ։ Հիմա ես իմ հարցը տամ, դուք ժամանակ շատ։ Պարոն Պետրոսյան, կարմիր գիծ ասելով դուք նկատի ունեք այն կարմիր գծերը, որի վարձը 13000-ից հասավ 160000-ի, այսինքն դա է ձեր կարմիր գիծ, այն հաստ, մուգ, թանկ կարմիր գիծը։ Եթե դա չի, եթե այնա ինչ որ դուք եք ասում, որ պիտի պարլամենտական ընդդիմություն է շարժման մեջ չլներ։ Ես ուզում եմ անամ, այն որ դուք Կիրանցից քայլելով գալիս էիք Երևան։ Ես հիշում եմ Սրբազանի մի կողմից դուք էիք քայլում, մյուս կողմից Գառնիկ Դանիելյան։ Դուք դեռ ժամանակ չեք ունեցել, ահագին էլ տևել է մի քանի օր։ Ասիք ոչ մի օր ունեց հնարավորություն չեք ունեցել, մի հատ նայեք, տեսնեք Սրբազանի մի կողմից ով է քայլում։ Թե չեք ճանաչում Գառնիկ Դանիելյանին, կարող է չեք իմացել, որ ինքը ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր է։ Կամ ասենք, որ նույն շարժման մեջ իր քայլերով գալիս է Արթուր Սարգսյանը։
որը ոչ միայն Հայաստան Դաշինքի խմբակցության պատգամավոր էր, այլ իսկ ազգային ժողովի նախագահի թեկնածու էր, ազգային ժողովի կազմավորման պահին։ Բայց դուք չգիտեիք, որ այդ մարդիկ ազգային ժողովի պատգամավորներ են։ Կամ Տաուշի մարզում, որ շարժումը դեռ նոր էր սկիզբ առնում, որ ազգային ժողովից պատիվ ունեմ խմբակցությունից, Հայաստան խմբակցությունից, պատգամավորները գալիս էին, մասնակցում էին, ելույթներ էին ունենում, հարցազրույցներ էին տալ։ Այդ կարմիր գիծը այնտեղ չէր երևում։ Բայց ո՞նց եղավ այս կարմիր գծի մասին, եկաք հասակ Պետրոս Ղազարյանի տաղավար, նոր հիշեցիք, որ գոյությունի կարմիր գիծ, այն էլ ինչքան տարեկան 160 000 դրամ։ Ի դեպ, կարմիր գիծը, որի մասին ես խոսում եմ, ես ոչ թե նոր եմ ասում շարժումից հետո, ես դրա մասին խոսել եմ 21 թվականին, 22-23, փակ դռների հետևում շարժման շրջանակներում, բաց դռների ժամանակ, բոլոր տեղերը անհնար, հնարավոր եւ մի դոպե, ախ, մի դոպե, 21 թիվա, 16, ի՞նչ թվեր էիք ասում։ 2024 թվի մայիսի 9-ին Հանրապետության հրապարակ ելույթ եք ունեցել, ելույթա ունեցել նաև Գառնիկ Դանելյանը։ Հիմա ես ուզում եմ իմանալ Գառնիկ Դանելյանը, որ ելույթա ունեցել, հետո դուք չեք ասում, Գառնիկ ջան, ես իմ կարմիր գիծը չես տենում, այ աղբեր, ես ուր ես էլ ելույթ ունենում, չես տենում ես կարմիր գիծը։ Բայց ամբողջ ժամանակ այդ կարմիր գծի մասին ինչի խոսակցություն չեղա, պարոն Սուրեն ջան։ Նախ ես ասել եմ, եթե իրականում ուզում եք լինի իշխանափոխություն, պիտի լինի ընդդիմափոխություն։ Սա 2022 թվականից եմ ասում։ Եղավ ընդդիմափոխություն։ Սրբազանը ոչ հանրապետականի անդամ է, ոչ դաշնակցության եւ այլն եւ այլն։ Բացարձակապես ընդդիմափոխություն տեղի չի ունեցել։ Բայց պետք է լինի ընդդիմափոխություն։ Եթե մենք ուզում ենք խորապես իրականում խնդիրներ լուծել, մենք չենք կարող մնալ այս համակարգի մեջ ու փորձենք խնդի լուծենք այս խորքային ճգնաժամը հաղթարելու համար, այս փակ շրջափուլը նախկին ներկայիս բովանդակ քաղաքական օրակարգը պետք է ամեն գնով հաղթահարվի։ Ու ես բազմիցս ասել եմ, պայքարել միայն Նիկոլ Փաշինյանի դեմ, միայն, դա նույնն է, ոնց որ պայքարեք շողքի դեմ շողքը գցողների հետ։ Սա մեկ համակարգ է տարբեր թևերով։ Պետրոսյան ջան, դու հիմա ես մի հատ հասկանում, դու հիմա ո՞նտեմ ես պայքարում, եղբայր։ Այսինքն դու հիմա Նիկոլ Փաշինյանի դեմ չես պայքարում, լավ, ցենց հասկանա։ Եվ Նիկոլ Փաշինյանի դեմ ես պայքարում, եւ պայքարում ես այն մարդկանց դեմ, ովքեր պայքարում են Նիկոլ Փաշինյանի դեմ։ Ի՞նչ թազա պայքարը, ախպեր։ Ի՞նչ ձևի պայքարը, ի՞նչ ուղղությամբ է այդ պայքարի նպատակը, որն է։ Այսինքն ընդդիմափոխություն ասելով դու ի՞նչ ես ուզում հասկանաս, որ ընդդիմադիր դաշտի բոլոր գործիչները պիտի փոխանիվեն քեզնով։ Ահա, այդ է ընդդիմափոխությունը։ Դե թո փոխարին վեին, ասենք դու նենց արա, թո բոլորը գան հավաքվեն քո շուրջ։ Կարացել ես դա անես։ Կարծեմ հացադուլ ես լես հայտարարել, չէ՞։ Ես եկել եի քեզ հացադուլին աջակցություն ցուցաբերելու եւ խնդրելու, որպեսզի հացադուլից դու զգաս։ Բայց ոնց որ չփոխվանք, այսինքն ոչ մեկը չփոխվավ, դարավ, որ դու դառնաս ընդդիմության մեր առաջ։ Բան չի տես չեղավ։ Ինչն է խանգարում քեզ, որ այդ ընդդիմափոխությունը անես, քաղաքական ուժի ղեկավար ես, ի՞նչն էր խանգարում։ Այսինքն հիմա ես ուզում եմ իմանալ, դու ինչի ես պայքարում այն մարդկանց դեմ, ովքեր պայքարում են Նիկոլ Փաշինյանի դեմ։ Դրանով դու նպաստում ես, որ Նիկոլ Փաշինյանը հեռանա, թե հակառակը նպաստում ես, որ Նիկոլ Փաշինյանը իր դիրքերը ամրապնդի։ Մաթելը ուզում եմ հիշեմ, այդ մոտեցումների փոփոխությունը քեզ մոտ որ պահից եղավ, պարոն Պետրոսյան, ոնց որ հասկանում եմ, այդ են վախենալու մարդկանց հետ հանդիպումից հետո էր, այն որ վախեցար, այն որ պայմանավորվել էիք, քեզ ինչ-որ մեկը զանգել էր, բայց դու չիմացար ով զանգել, բայց ժամադրվեցիր հետը հանդիպման, հետո պայմանավորվեցիք, որ պիտի հանդիպումը լինի Բաղրամյան պողոտայի վրա, բայց ձեզ տարան անհայտ ուղությամբ, որ դուք էլ չգիտեիք, թե ուր են տանում, բայց դուք դա առևանգում չհամարեցիք։ Հետո ձեզ տարան Հրազդանում մի հատ առանձնատուն, ամբողջ գիշեր պահեցին ընդեղ, նույնիսկ ընտանիքի անդամների հետ կապ չունեիք, սաղընկերներով ընկած ձեզ էին մանգալի, տենց էլ չքթան, հետո պարզվեց, որ դուք ընդեղ վախենալու մարդկանց եւ շատ բարձրաստիճան մարդկանց հետ եք։ Եթե այդ մարդիկ պետական պաշտոնյաներ են եղել, ես ուզում եմ իմանալ, այդ ո՞ր պետական մարմինն է վախենալու, ո՞ր պետական պաշտոնյաներ։ Օրինակ ես ու եմ Հայաստանի քաղաքացի, ոչ մի պետական մարմինից չեմ վախենում, դուք չեք վախենում պետական մարմիններից։
ցանկացած պետական պաշտոնյա ինձ համար հանրային ծառայողա, որ պիտի ծառայային ծառայություններ մատուցի, եւ ես որպես քաղաքացի պահանջում եմ, որ այդ ծառայությունը իրանք ինձ որակով մատուցեն։ Դուք չեք վախենում դրանից։ Կամ որ ասում եք բարձրաստիճան շատ բարձր կոչումներով մարդիկ են եղեբան։ Ես օրինակ իմ առողջ տրամաբանությունը հուշում եմ, որ դրանք եղել են ամենայն հավանականությամբ այդ ձեր նաև վախվորած հայացքից բանից, որ եղել են հավանաբար ազգային անվտանգության ծառայության բարձրաստիճան սպաներ, կարող է տնօրենն եղել կամ տեղակալներն են եղել, կամ կարող է ընդդեմ սահմանադրական կարգի պահպանության, չգիտեմ ինչի վարչություն կա, դրա պետն էլ է գեներալ։ Նրանց հետ եք հանդիպել։ Բա հանդիպել եք նրանք հանրային ծառայողներն, ասեք նրանց հետ եմ հանդիպել։ Բա եթե նրանց հետ չեք հանդիպել, բանդիտների հետ եք հանդիպել, որ ձեզ տարե վախացրել են։ Բա ինչի՞ չեք գնացել այդ մարդկանց հետ իրավապահներին հաղորդում տակ հանցագործության մասին, որ ձեզ առևանգել են։ Հիմա տարել են, վախցրել են, վախից հետո բերեն նստացրել են Պետրոսի մոտ։ Հիմա բերեն նստացրել են Պետրոսի մոտ, ասում են մենք պիտի պայքարենք Նիկոլ Փաշինյանի դեմ, պայքարողների դեմ։ Այդպես բան կլինի, այո Սուրեն ջան։ Վախեմալումա, մարդը վախենում էլա, սաղից հետո պատահելա, բայց դրա համար կան բուժման եւ ակադեմիական մեթոդներ, կլինիկաներ կան, բանեթում ես դիում ես բժշկի, ասում ես հոգեկան ստրես կա, հաղթա, կամ ասենք ավանդական ժողովրդական բանում կա, չէ, գառնիում կա մի հատ կին բան, մալիշկայում կա, ռոզնա մալիշկայը, մալիշկեցի ռոզենաս, գնա նստի ընդ մոմը կթափի, բախտ կբացի, բան կան ընդ էլ ինչ որ վարություններ բաներ են անում, տես հոգեբաններին Գնա վախդ բռնի արինստի քո համար հանգիստ ապրի, այո, բայց ինչ էս այդ մնաց այդ վիճակի մեջ։ Այս մարդն էլ օգտվում է քո այս վիճակից, բայց դեր առանձնը մի բան նման չի, պարոն Ղազարյան։ Այդ գիտեք մարդը վախացած այս վիճակի մեջ, բերեն նստացրել եք, հարցեր եք տալի, անհարմար վիճակի մեջ եք դնում։ Համեկում չկա այնպես վախ բռնող։ Կարծում եմ, ստել պիտի լինի մի հատ։ Լավ, բայց տեսեք, եղավ ընդդիմության շարքում իշխանապողություն, չէ՞։ Սերժ Սարգսյաններ, հանրապետականներ, Ռոբերտ Քոչյաններ, այս Հայաստան խմբակցությունը, Դաշնակցությունը, եւ այն, եւ եկավ մարդ, որը կապված չի, կուսակցական չի, նոր էլ ոնց լինի ընդդիմության շարքում իշխանապողությունը։ Լսեք, նախ իշխանապող ընդդիմապողությունը լինում է ինստիտուցիոնալ, ձևերից մեկն է։ Այսինքն հիմա արտահայտված է լինում parlamentum եւ այլն։ Երկրորդը Բագրատ Սրբազանը, ինչպես բնորոշել է Միքայել արքիպիսկոպոս Աջափայանը, իմ կարծիքով շատ ճիշտ, ինքը լավ հոգևորական է, բայց որպես քաղաքական գործիչ բազմաթիվ սխալներ են եղել։ Այո, ինքը առաջնորդել է դա, բայց այնտեղ խորքայի ներգրավվածություն են ունեցել ուժեր, որոնց ներգրավվածությունը, պրոցեսի վրա ազդեցությունը ինձ համար եղել է կարմիր գիծ, կա եւ կմնա այդ կարմիր գիծը, որովհետև նույնիսկ եթե փոփոխություն լիներ այդ պարագայում, որը տեսականորեն անգամ հնարավոր չէր, պարլամենտական ընդդիմությունը ներգրաված լինի քաղաքական գործընթացում, տեսականորեն հնարավոր չէ, եթե փոփոխություն լինի։ Եթե նույնիսկ լինի այդ փոփոխությունը, ինձ համար ամենակարմիր գծերից մեկն է, որովհետև բովանդակային որևիցե փոփոխություն չի լինում։ Նիկոլ Փաշինյանը ձեր իշխանությունն է, իշխանությանն է։ Մենք անդադ խոսում ենք ՍՏ-ի մասին, որ սա ՍՏ-ի դեմ պայքար է, համերաշխության եւ մնացածի մասին է։ Ինչ ենք մենք բոլորս վախենում ճշտի մասին խոսել։ Երկու սեպարատ իրականություն է ձևավորված, մեկը իշխանական, մեկը ընդդիմության։ Ու հանկարծ, եթե օրինակ դուք ինչ որ մի բանով չեզոք կարծիք ասեցիք, օրինակ իշխանության վերաբերյալ, օրինակ դառնում եք ագենտ, միանգամից դուք ոչ միայն ագենտ եք, օրինակ ասեցիք ես հակառուս չեմ, չեք ասում պրոռուս եմ, հակառուս չեմ, հակարեմտյանը չեմ, հակաչինականը չեմ, միանգամից դուք ռուսի գործակալ եք, վերջ, հանրային մտքի վրա է դիկտատուրան սահմանված է։ Սուրեն ջան, գիտես չեմ այդպես հանգիստ լսում, ուզում եմ հասկանամ ձեր ասածը ինչի մասին է։ Ասեք, ասում կարող են առաջ նախադասությունից չհասկացա, երկրորդից հասկանամ, լսում եմ ոնց որ չէ, լավ, ասում հենց մի հատ լսեմ, մի հատ լսեմ, ասեք ասածը ի՞նչ է։ Ասում թող քաղաքական պրոցեսը լինի, ես կարող եմ սխալ եմ հասկանում, ես չգիտեմ, ես էլ ես ոչ լավ հոգևորական եմ, ոչ էլ լավ քաղաքական գործիչ, էլի տարբերություն քեզ, որ դու լավ ու երևի քաղաքական գործիչ ես, վատ հոգևորական։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, ասենք եթե պիտի լինի քաղաքական process, ո՞նց է դա հնարավոր առանց քաղաքական ուժերի։ Եթե պիտի քաղաքական process-ը լինի առանց խորհրդանական ընդդիմության, դա ո՞նց պիտի լինի։ Քաղաքական հակառակը, չէ՞, մենք պիտի ակնկալենք, որ քաղաքական process-ներում իրենք ավելի ակտիվ լինեն, ավելի ակտիվ, քան արտախորհրդարանական ուժեր։ Այդ եթե տես պահանջ ներկայացվի, ասում են, որ դուք ավելի ակտիվ եղեք, դուք ավելի նախաձեռնող եղեք, ձեր
դու քաղաքական գործիչ լինելուց բացի նաև падգամավորական լիազու դրա մեջ տրամաբանություն կարելի է գտնել, բայց գնալ արդեն ընտրված քաղաքական գործին, ասել գիտես ինչ, դու հանկարծ մի Երևան, մի Արի որոշում մի կայացրու process-ին մի մասնակցի, բավանի։ Դու կարա կանեք այդ ամեն ինչը մենակ։ Դե դու կանեիք։ Ո՞վ էր խանգարում։ Կարող ասեմ, դուք ձեր հարցերի պատասխանները ստանում եք, թե հելեն հակաչինական, հակառուսականի մեջ եք։ Չինական ի՞նչ, այս չինականն չի ասել Պետրոսյան ջան։ Հանկարծ այս մյուս կողմից դուք պարլամենտական հանդիմությանը հանկարծ քննադատեք, մի բառ օրինակ, չէ՞։ Վեր, դու ԿՊ-ի գործակալ եք վեր, պիտի կոտրվի ես ամեն ինչը։ Ինչի՞ց եք վախենում։ Այդքան դերակատարները, որ այդքան խոսում են ճշմարտության մասին, հարցը սրբազանի մասին չի։ Մնացածը բոլորը խոսում են, այսպես պետք է անդը ճիշտ ասեք։ Ճիշտ եմ ասում, հələ մի րոպե, ճիշտ եմ ասում։ 2022 թվի օգոստոսի 23-ից ես մեր պարլամենտական ընդդիմությունից որպես քաղաքացի պահանջում եմ, որ սկսեն վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց։ Քանի իրանք դա չեն սկսե, ես իրանց ասեմ, քննադատություն եմ ընդցել, այդ իմաստով, ասում եմ, դա ձեր պարտականությունն է, չեք կատարում, պիտի անեք եւ բայց հենց այդ պարլամենտական ընդդիմությունից ոչ մեկ ինձ նիկոլական չի ասել։ Որտեւ իրանք չեն մտածում, որ ես նիկոլական եմ, դրա համար եմ իրանց ասում Նիկոլին անվստահություն հայտնելու գործընթացը։ Իրանք այլ պատճառներ են ներկայացնում։ Միգուցե իմ համար ոչ հիմնավոր, բայց ինձ չեն ասում ես նիկոլական եմ։ Բայց քեզ ասում են, չէ՞, ոնց որ։ Կարո՞ղ պատահի նիկոլական ես դրա համար են ասում։ Կարող ո՞նև է դենց հա։ Բայց եթե դու պայքարում ես այն մարդկանց դեմ, ովքեր պայքարում են Նիկոլ Փաշինյանի դեմ, բա գալի ենք նոմա տեղը։ Հələ էլի բան կարող է ասի, հələ մտա ասեք, կարող է ամբողջած, կարող է սխալվեմ, հələ որ ասեք, կարող է սխալվեմ, կարող է ճիշտ է ասում, հեսա ձեր տեսակետներ վրա կհամոզվենք։ Պարլամենտական հանդիմություն, ես 1000 անգամ այդ հարցը տվել եմ։ Այն իրավիճակ իրականությունը, որ Հայաստանում այսօր կա, բոլոր հիմնական պատասխանատուները այսօր պարլամենտում են, քաղաքական ուժերի ձևով եմ ասում։ Մենք իրար մեջ պարզեք, ինչի է այս խնդիրը այսպես։ Ո՞նց է իշխանությունը հանձնել Նիկոլ Փաշինյանին։ Ինչ որ մեկը ներերեցություն, ես հիմա ուզեմ ասեմ, պարզ ասեմ, այն ինչը որ ոչ մեկ չի ասում, վախենում ասել։ Նիկոլ Փաշինյանը ներերեցություն։ Նիկոլ Փաշինյանին ինչու հանձնեցիք իշխանություն եւ ո՞նց հանձնեցիք իշխանությունը։ Մի րոպե։ Դուք դեմ եք եղել։ Բայց ես ուզում եմ մանամ 2018 թվականին դու ի՞նչ դիրքորոշում եք ունեցել, պարոն Պետրոսյան։ Սերժ Սարգսյանին եք պաշտպանել որպես նախկին հանրապետական ՀՀԿ երիտասարդական կազմակերպության կենտրոնի խորհրդի նախագահի տեղակալ եւ այլ ՀՀԿ-ական ակտիվիստ։ 18 թվին պաշտպանել եք, ասել եք, որ ոչ մի պարագայում չի կարելի, որ Նիկոլ Փաշյանը գա իշխանության։ Բա ո՞նց ստացվեց, որ բոլորը դուրս են եկել, որ պայքարել են, որպեսզի Նիկոլ Փաշինյանը գա իշխանության, բոլորն եղել են Սերժ Սարգսյանի հանրապետական կուսակցության դեմ, ասել են հրաժարական տու, հրաժարական տալուց հետո ուրախացել են հանրապետության հրապարակում, որ Նիկոլ Փաշինյանը պիտի լինի վարչապետ, գնացել են, լսվել են ազգային ժողովի մոտ, ասել են Նիկոլ Փաշինյանին ընտրեք վարչապետ։ Դուք օրինակ այդ ժամանակ ի՞նչ դիրք եք ունեցել, բայց խնդրում եմ անկեղծորեն ասեք, Սերժ Սարգսյանին եք պաշտպանել, թե Նիկոլ Փաշինյանին 18 թվին։ Բայց եթե դուք էլ եք ուզե, որ Նիկոլ Փաշինյանը գա իշխանության, ո՞ս ստացա, որ իշխանության բերեցին կամ իշխանությունը հանձնեցին։ Ձեր պահանջով է եղել։ Ձեր ցանկությունն է, չէ՞ եղել։ Բայց հիմա որ ձեր ցանկությունն է եղել, հիմա օրինակ դուք մտածում եք, որ 2017 թվականին հանրապետական կուսակցությունը Սերժ Սարգսյանի գլխավորությամբ մասնակցում էր ընտրություններին, ընտրություններին հաղթում էին, 17 թվականին մասնակցում էին ավականու ընտրություններին, ընտրություններում հաղթում էին, որպեսզի իշխանությունը փոխանցեն Նիկոլ Փաշյան, Նիկոլ Փաշյանը գա իրանց դեմ պայքարի, իրանց ստեղծած վաստակը տարիների ազատագրական պայքարի արդյունքները, իրանց ստեղծած երկիրը կործանի, հա՞։ Ու դուք դա համարում եք նորմալ տենց առողջ մտածողություն, հələ մի հատ էլ փորձառու քաղաքական գործի թեզ։ Ես ճիշտ ասած դա չեմ կարող տես բան հասկանալ։ Դուք հասկանում եք, պարոն Ղազան, դուք ոնց որ ավելի փորձառու պիտի լինեք, է դուք հանրապետականից բացի ուրիշ հեռուստաընկերություններում էլ եք, չէ՞, աշխատել շատ երկար ժամանակ, ընդ էլ պիտի ոչ լուրջ քաղաքական կապիտալ կուտակացել եք, ընդ քաղաքականա զու կապիտալ սպորտային նաև։ Շատ լավ, մարդիկ ասում են դուք այդ երբ գլխի ընկաք, դուք որ եկել էիք շարժում, չգիտեիք։ Շատ լավ գիտեի։ Ովքեր են։
Շատ լավ գիտեի, բայց այդ ժամանակ ես ինչպես արդեն նշել եմ, եւ շարժումը սկսելուց առաջ, եւ շարժման ընթացքում ինձ համար ասել եմ բոլոր հնարավոր տեղեր ու շատ պարզ բոլորի երեսին եւ բարեկամական եւ ոչ բարեկամական որոշների դեպքում ինձ համար սա կարմիր գիծ է, որովհետեւ եթե նույնիսկ այդպես փոփոխություն լինի, սա բովանդակային փոփոխություն չէ։ Եվ զգացիք, որ կարմիր գիծ անցել է, որտեղ դու եկար ժամանակ շարժման մեջ էի։ Այո, ես դա զգացել եմ մայիսի սկզբին։ Քայլելու ընթացքում արդեն։ Քայլելու ընթացքում, նույնիսկ կարելի ասել մայիսի 10-11, արդեն մայիսի 9-ից հետո։ Լավ, էլի Պետրոսյան ջան, այդից ավեն դες վաղցր այ եղբայր։ Իդից ավեն վաղցր, որ սա ժամանակագրությունը խառնել եք իրար։ Քայլելուց նորից եմ կգնում, որ դու քայլելուց գալիս եք Սերբազանի մի կողմից, քայլում եք, դուք մի կողմից Գարլիկ Դանելյանը, մի պա ինձ թվաց թե Ռուստամ Բաքոյանն էլ միացավ Սև բեմին, որ բերին տվին բանի գիրկը Սրբազանի, հետո պարզվեց չէ, այդ ինքը չի, բայց շատ նման է։ Բալավրդ քայլելու պահին, որ քայլում եք, տենում եք Գարնիկ Դանելյանը քայլում է, Գարնիկ Դանելյանը Հայաստան խմբակցության պատգամավոր, հայ հեղապողական դաշնակցության անդամ, բա որ տենում եք ինքն էլ է քայլում, դուք էլ վազեիք։ Վազեիք առաջ ընկնեիք Իրանից, ասեք, «Էս կարմիր, մյա թե կարմիր գիծ քաշեք», ասեք, «Էս կարմիր գիծը չանցնեք», «Էդ կարմիր գիծը քաշեք», վազելով գայիք հասնեիք Երևան մենակով։ Առաջնորդ էիք մեզ բոլորիս։ Հունիսի 12-ի չի փոխվի այդ ամեն ինչը, պարոն Պետրոսյան։ Հունիսի 12 վախենալուները երբ եկան ձեր հետևից ու տարան Չարենցավան, Չարեն Հրազդան։ Հունիսի 12-ին է եղել, չէ՞։ Երբ որ ոստիկանությունը ձեզ տարան 35 հատ նռնակն է քցի ժողովրդի վրա։ Դուք էլ ընդեղ չէիք, որ վախենայիք։ Սալեմ հիշում, տես չի ժամանակագրությունը։ Ինչ մայիս։ Մի քանի բան կարող եմ ասել։ Ես այդ ժամանակ անընդհատ ասել եմ եւ բացի բեմից բոլոր իմ շփումներով ասել եմ մայիսի 9-ին մարտիկ հավաքվել են հրապարակում երկու բան լսելու համար գլոբալ առումով, մինչև քաղաքական մնացած ծրագրերը, որ ներկա իշխանությունը պիտի գնա, բայց միևնույն ժամանակ նախկին որևէ իշխանություն չպետք է վերարտադրվի։ Բայց դեպքում բադուկ։ Բադուկ Պետրոսյան ջան։ Բայց նախկին իշխանությունը դա նաև դուք չեք։ Օրինակ, երբ որ աշխատել եք 2014-16 թվականներին տրանսպորտի եւ կապի նախարարությունում վարչության պետ, այն ժամանակ, երբ որ դրանից 2 տարի առաջ, մինչև ձեր պաշտոնավարման հետ միասին նախարարն ա եղել ՀՀԿ գործադիր մարմնի անդամ, Երևանի նախկին քաղաքապետ, կենտրոնի նախկին թաղապետ Գագիկ Բեգլարյանը։ Բա հիմա, որ ասում եք նախկինները չգան, բա դուք էլ չգաք։ Բա ո՞ր գա։ Ես չգիտեմ, ասենք, կամ ի՞նչ գալու հարց է հիմա քննարկվում ամբողջ այս սրբազան պայքարի ընթացքում, տանապես գալու հարց քննարկվելա, թե ով պիտի գա։ Ես հիշում եմ, որ քննարկվելա, որ պետքա ստեղծվի ժամանակավոր կառավարություն, որ այդ ժամանակավոր կառավարությունը պետքա լուծի միայն հակաճգնաժամային խնդիրներ, որ պետքա նպաստավոր միջավայր ստեղծի երկրում ժողովրդավարական գործընթացներ, այդ թվում ընտրությունների համար, որի արդյունքում կվորոշվի, թե ժողովուրդը ում ա ուզում տա իր քվեն։ Այդ մասին ես լսել եմ, բայց որ պիտի ամսի 9-ին ինչ որ մեկը գա ու այդ մեկը պիտի ասենք դուք չլնեք, այ մեկը չլնի, այ մեկը, այտենց հարց, ոնց որ վախենալուց հետո է մենակ այդ թե հարցերը սկսեք քննարկվել հունիսի 12-ից հետո, բայց այդ ժամանակ մատ խնդրում եմ էլի դուք կարաք վկայակոչեք ձեր մի հատ ելույթ հանրապետության հրապարակում, մի հատ հարցազրույց, մի հատ լրատվամիջոցի, որ ես ինչի մասին, որ դուք հիմա խոսում եք վախենալու մարդկանց հետ հանդիպումից հետո, խոսացած ընեք մինչև վախենալու մարդկանց հետ հանդիպումը։ Բա հետո էլ ասում եք, ինչ եք մտածում, որ բանը փոխվի։ Բա ոչ չմտածենք, բա որ տենում ենք, բա ի՞նչ մտածենք։ Ես մայիսի 26-ին նույնիսկ թուղթը իմ ձեռքում էր։ Ես պիտի խոսայի եւ ասեի, եւ նաեւ զգուշացրել էի, որ ես ասելու եմ, որ նախքին որևէ վարչակարգ չի վերարտադրվելու։ Մայիսին հանրահավաքին, հունիսին հանրահավաքին ես դրա համար բեմ դուրս չեմ եկի, որ այդ բառը չասեմ։ Ինչ ես պարզ ասում եմ։
Այսինքն դուք մայիսի 9-ին դուրս չեք եկել, որպեսի մայիսի 26-ի ձեր թղթի գրա Պետրոսյան։ Դու Հակոբ Արշակյանը չես, հիմա մնում ասես փետրվարի 31-ին էի ուզում ելույթ ունենայի չի տասվե։ Ինչ մայիսի 9-ին, այսինքն ելույթ չեք, բայց մայիսի 9-ին դուք ելույթ եք ունեցել, ինչ մայիսի 26-ին, ինչ կամ այդ ձեզ ով է գրաքննության ենթարկը, այսինքն դուք ելույթ ունենալուց առաջ ինչ-որ մեկը ձեզ գրաքննության է ենթարկը, կարակ ասեք ով է ձեր ելույթը գրաքննության ենթարկը ու դուք ելույթ չեք ունենալ։ Ես միշտ էլ հիշում եմ, որ դուք բոլոր առիթներով այդ հանրահավաքներին ելույթ եք ունեցել։ Շատերի մոտ նույնիսկ հարց էր առաջանում, ասում էին դուք ինչի եք ընդ ելույթ ունենում, ասեք օրինակ ինչ տարբերություն ձեր եւ այդ հավաքի մասնակից մնացած այլ ցանկացած քաղաքացու միջև։ Դուք իմ ասում եք ամենասկզբից դեն սկսեց, չէ՞, պարոն Ղազարյան, առաջնորդ։ Օրինակ, մտ խնդրում եմ, էլի, ձերքը դնեք, խղճին ասեք, այդ ամբողջ շարժման մեջ կարակ թվարկեք երկու հոգու անուն ազգանուն, բացի ձեր անձնական լուսանկարիչներից, անձնական օպերատորներից, որոնք չգիտեմ ինչի դուք ունեիք, մեկ էլ այտենց ուղեկցող մարդկանցից։ Երկու հոգի մարդ, որոնք միացել են սրբազան պայքարի, մենակ այն բանի համար, որ դուք այդ պայքարի մեջ եք։ Ես ճիշտ ասած դժվար եմ պատկերացնում, ով պիտի լինի այդ երկու հոգի։ Բայց դուք ո՞նց էիք դառը այտենց առաջի դեմ ելույթներ եք ունենում, հլմատը մտածում եք այդ ելույթը ունենակ, թե դուք սովորական ասենք, թե շարժմանը տասնյակ հազարավոր մարդիկ են մասնակցել, ոնց որ են տասնյակ հազարավոր մարդիկ, այնենց էլ պիտի լինեիք դուք, թե դուք մտածում եք, որ դուք ազդեցիք քաղաքական գործիչ, առաջնորդ, քաղաքական ուժի ղեկավար, ձեր քաղաքական կշիռը ունի մաթեմատիկական ճշտություն, դա արտահայտվել է Երևանի ավականո ընտրություններում։ Իշքան 2360 քանի ձայն։ Մենակ մերս հաղորդման անոնսը երևի 5000 հոգի կնայի։ Ես ես ո՞ր ժամանակահատվածում ընդհանրապես նույնիսկ։ Այդ մի ամսվա ընթացքում բոլորը կասեն։ Երևի մոտ 1 ամսվա ընթացքում ես չեմ իմացել հաջորդ օրը շարժում ինչ անելու։ Ես իմացել եմ դա ձեր նման, օրինակ լրատվականից։ Վաղը ուրեն գնալու։ Ինչու՞։ Հենց այդպես։ Ուրիշներն էին կառավարում։ Դե փաստացի ոչ ես։ Կառավարման մեջ ես մասնակցություն չեմ ունեցել։ Պետրոսյան ջան, մի ոպե էլի եղբայր խա։ Օրինակ ես էլ եմ այդ շարժման, հենց շարժումը հասել է Երևան, ես Երևանից եմ միացել։ Ասենք օրինակ դու կայո Կիրանցից եք գնացել, մի մարդ եկել է Հրազդանից է միացել, մեկը Աբովյանից է միացել, ամեն մարդ մի տեղից, ես Երևանից եմ միացել։ Աբովյանը Ամիրյան փողոցից մայիսի 9-ին։ Բայց դրանից հետո ես էլ չեմ իմացել, թե հաջորդ օրը ինչ գործողություններ պիտի լինի, հանրահավաք պիտի լինի, երթ պիտի լինի, ես էլ չեմ։ Ասենք դուք էլ չեք իմացել, ես էլ չեմ իմացել։ Բայց իմսկի մտքով չի անցել, որ իմ հետ պիտի մեկը դա խորհրդակցի, մեկը պիտի ինձ նախապես ասի։ Ասենք ձեզ ինչի պիտի ասեին, էլի, էդ եմ ուզում հասկան։ Ասենք օրինակ ինչի պիտի իմ հետ չխորհրդակցեին, ինչ չասեին, այմյուսի հետ չխոր, ասենք ի՞նչ տարբերություն, էլի։ Մտից կարակ ասեք, տարբերությունը ո՞րն է։ Այն հանրահավաքին կանգնած 60,000 մարդկանցից որևէ մեկի եւ ձեր տարբերությունը ո՞րն է, որ դուք պիտի այդ շարժման ղեկավարման հետ ի՞նչ կապ ունեք, այդ շարժման առաջնորդության հետ ի՞նչ կապ ունեք։ Այո, սա ասել հավաքվել ենք Սրբազանի շուրջը, նստած սպասում ենք ինչ-ինչ որոշում կայացնի, մենք էլ այդ որոշումները կկատարենք։ Դուք էլ եք կատարել, լավ եք արել, բայց այդ հավակնությունն եմ էլ ես ուզում հասկանամ։ Այդ ամբիցիան ինչով է պայմանավորված, ինչ արժանիք կա դրա մեջ, ինչ հեղինակություն կա, ինչ կշիռ կա, որ դա չի եղե, հլը մի հատ էլ վատ եք զգացել, թե ինչի չի եղե։ Շարժումը կառավարում էին նախկին իշխանությունները։ Դեք չեմ կարող ասել հենց բուն իրենք, բայց իմ տեսածով, խորքային հիմնական ազդեցություն ունեին իրանք։ Հիմնական ազդեցություն ունեին իրանք։ Ոնց եղավ, որ այս պրոցեսը դարձավ դիմադրություն երկու շարժում։ Հիմա ուզում եք ասեք, ով դուրս գա փողոց, ով ինչ անի, դրսևորումը նույնն է լինելու, City Tour-եր, Վերջում Բաղրամյան, Impeachment ու Վերտուն գնալ։ Ո՞նց է տեսնում։ Հարցը Սրբազանի մասին չի։ Փաստացի ինչ եղավ։ Շարժում ինչի վերաբերած, ինչ արդյունքներ մենք գրանցեցինք։ Ինչ եղավ, իսկ արա կասեք։ Այսինքն ուզում եք ասեք, ով դուրս եկավ, արդյունքը դա է լինելու։ Փաստն եմ ասում։
Կամ հերիք ա մենք ինքներս մեզ ինչի համար են խափում։ Այսօր ընջանը չես խափում, այ եղբայր ջան։ Դեմ ես, որ հավաքը լինի, երթը լինի, անվստահության գործընթացը լինի։ Բա դու տենց հեղինակավոր, ազդեցիկ մարդ, որ կարա շարժմանը վնասես, ըստ քո ասելու, եթե ես սպանը խոսայիր, շարժմանը օգուտ տաս, այ եղբայր կլինի, ոչ վնասես, ոչ օգուտ տաս։ Հələ մի հատ խնդրում եմ, էլի Սուրեն ջան, շատ-շատ խնդրում եմ։ Վաղը հայտարարի մի հատ հանրահավաք, որդ է անես, որ ժողովուրդը տեղավորվեն։ Հանրապետության հրապարակում էլ կարա փոքր լինի։ Կարա փոքր լինի, գիտես։ Այն Հրազդան ստադիոնը, դի, բայց այն է կարողա, բայց այն Հրազդան ստադիոնը դրսում է տեղ կա։ Այսինքն համ ստադիոնը, որ լցվեն, համ այն մասին Իսակովից, Իսակով, հələ մի հատ ամբողջ Իսակովով, այդ կամրջից մինչև օթանավակայան։ Հələ մատ այդ բանը վերցրում է հավաք կազմակերպելի։ Տես Թոմարտնը մարտի գալես, այ աղբեր դու ես շարժում արա մենք առաջնորդի, առանց նախկինի, առանց նորի, առանց ապագայի, մենակ դու։ Մենք հələ սաղից հավաքի տենակ ինչ ենք անում։ Բարա։ Բայց դու չես կարանես։ Ես ունեմ հասկանամ։ Ես Պետրոսի մոտ գալը, մեկ է մեր ձեռնակնելու իմաստը ո՞րն է։ Բայց դուք ասում եք, որ սկզբից հենց Սրբազանի հետ պայմանավորվել եք, որ նախկինները չեն լինելու։ Այո։ Ոչ թե պայմանավորվել այդպես, այ ուզում եք ասեք պայմանավորվել, որ բոլոր տեղերը ես ասել եմ, այն պրոցեսը, որտեղ որ ես կամ, իրենք որևէ վճռական ներգրավվածություն չեն ունենալու։ Կարող են ունենալ, այո, կարող են ունենալ այնքանով, որքանով յուրաքանչյուր քաղաքացի, որովհետև սա համազգային շարժում է։ Սուրեն ջան, մի ոպե էլի, եղբայր, մի ոպե էլի։ Ահ, ես ընդհանրապես ես նախագծում ունես բարձր տրամադրությամբ, բայց ջղայնացնում ես ինձ, եղբայր, ջղայնացնում ես։ 2023 թվականի Երևանի ավականու ընտրություններին հանրապետական կուսակցությունը Սերժ Սարգսյանը չեն մասնակցել։ Նույն ընտրություններին Ռոբերտ Քոչարյանը եւ Հայաստան Դաշինքը չի մասնակցել։ Էլում ես դու համարում նախկին, որ պիտի այդ քո կարմիր գծերի մեջ չերևային։ Դու մասնակցել ես, ճիշտ է, ստացել ես 2345 ձայն։ Ճիշտ է, 2345 ձայնով դու մեր գյուղում գյուղապետ չես կարող ընտրվես։ Հիմա որ դու ասում ես, որտեղ որ ես լնեմ, այնտեղ պիտի ինձ բացի, ասենք, այսինչ էլ լինի, ինչ։ Քեզ Բագրատ Սրբազանը նշանակել էր այդ շարժման ֆեյս կոնտրոլի պատասխանատու, հա, ասենք, որ դու ունես կանգնել հանրապետության հրապարակում, ասեր, դու մի հատ ավայ գնացեք Սախարով հրապարակ, դու իջեք Շամյան հրապարակ, դու ընդհանրապես գնացեք ստեից։ Գնացեք ստեից, հա։ Ու դու եկեք ստե մոտ կանգնեք, եկեք էս առաջ, քեզ էս ֆունկցիա են դրեք քո վրա։ Ես ուզում եմ հասկանամ այդ որոշումները, որ դու կայացնում ես, որ այսինչը պիտի ինդելնի, այնինչը պիտի չլնի։ Այդ ինչի հիման վրա են էլի այդ որոշումները կայացվում։ Այդ իրավունքը, այդ բանը, որը շարժում ես ուզում ստեղծես, առաջնորդես, արա։ Նախաձեռնել եք էլ, չէ՞։ Մասնակցել եք էլ, չէ՞։ Մասնակցել եք մի ընտրությունների, որտեղ ձեր ասած քաղաքական ուժերը չեն մասնակցել։ Ինչ եք եղել։ Ընտրվել եք Երևանի քաղաքապետ։ Ո՞վ ընտրվե։ Ո՞վ։ Ավինյաննա չէ ընտրվե։ Դոգնա չէ ընտրվե։ Արամ Սարգսյաննա չէ ընտրվե։ Անդրանիկ Թևանյաննա չէ ընտրվե։ Բա դուք ինչի՞ չեք ընտրվե։ Բա դուք ընտրվեի։ Բայց եթե գնում եք, չեք ընտրվում, մաթեմատիկական ճշտության վաստակում եք ձեր հեղինակությունը։ Դրանից հետո չեք մտածում, որ պիտի արդեն ձեր կշիռը, ձեր խոսքը համապատասխանեցնեք իրականությանը։ Խաթաբալադայմա, չի ասում, ասում է, համազաս, մի քիչ համազուսպ եղի։ Կլինի՞մա, որ դուք մի քիչ համազսպվեք ձեր իրական, քաղաքական կշռին համապատասխան։ Եվ եթե դա չունեք, ավելի բարձր հեղինակություն կշիռ ունեցող մարդկանց ուղղությամբ քարեր չնետեք, կլինի՞ այդպես բանանեք։ Հակասությունները չասեմ, հա, ներքին խոսակցությունին չանադառնամ, հակասությունները եղել աննրանում, որ ինձ ամբողջ շարժումը, այսպես ասեմ, մեղադրեց մայիսի կեսին վերջին, որ ես Նիկոլական եմ, որ ես պնդեցի, որ պնդում է, որ պիտի դուրս գանք եւ ասենք, որ նախկին վարչակարգ չի վերարտադրվելու, երաշխիքը տանք հասարակությանը։ Հապես դրա մեջ ինչ կա, թող ասեին։ Չեմ կարող ասեմ, ինձ խեք հարցնում։ Պարոն Պետրոս, ախելը ձեր հարցերը իրա պատասխանը։ Կես ժամից ավել խոսում ենք հələ։
Հենց մարդ Նիկոլ Փաշինյանի հասցեն քննադատություն չի ինչեցրել։ Իր ամբողջ քննադատությունը ընդդիմության սրբազան պայքարին մասնակցող տարբեր քաղաքական գործիչների հասցեն է։ Հետո էլ ասում է, տեսնում եք, ես մենակ ձեզ եմ քննադատում, Նիկոլին չեմ քննադատում։ Ինչ եք դա ասում, Նիկոլական։ Բա ի՞նչ ասեն, չինական։ Այդ ընթացքում էլ եմ կրկնում հարցը, սրբազանի մասին չէ այստեղ։ Այնտեղ է դերակատարները, որ ներգրաված են, իրենք ունեն ընդամենը մի հարցի շուրջ կոնսենսուս, պարլամենտական անդիմությունը։ Ոչ մի հարցի շուրջ կոնսենսուս չունեն իրանք, ոչ իշխանություն գալու վերաբերյալ, ոչ Արցախի, ոչ հայ, ոչ մի բանի, իրենք ունեն մի հարցի շուրջ կոնսենսուս, հանկարծ թույլ չտալ նոր դերակատար դուրս գա ջրի երես, որը կլինի իրենց վերահսկողությունից դուրս։ Բայց դուք անցել եք, չէ՞ իրանց այդ ճանապարհ, պարոն Պետրոսյան։ Հիմա, ասենք, դուք պայքարում եք, որպեսզի ուրիշը գա անցնի, ով որ իրանց այդ ճանապարհ չի անցել։ Ասենք, դուք եղել եք հանրապետական կուսակցության անդամ, պաշտոն եք զբաղեցրել հանրապետական կուսակցության քվոտայով նախարարի աշխատակազմում, իր ղեկավարած նախարարությունում, ընդգրկված եք եղել իրանց ծրագրերում եւ այլն։ Այդ դուք մտածում եք, որ մենք ինտերնետ չունենք, հա՞, կարդալ չգիտենք, հիշողություն չունենք։ Ասենք, ի՞նչ է նշանակում, ուրիշներ ի՞նչ են անում, էլ ես ուզում եմ իմանալ, օրինակ, որ դուք Երևանի ավականու ընտրությունների մասնակցում էիք, ով էր ձեզ ասում, որ պիտի դուք այդ ընտրություններին չմասնակցեք, ով է գնացել բռնել մյուսների ձայնը ընտրողներին, ասել է Սուրեն Պետրոսյանի օգտին մի քվեարկեք, բան դրվեք 2021 թվականի ազգային ժողովի ընտրություններին մասնակցել է Հայաստանի պատմության մեջ աննախադեպ թվով քաղաքական ուժեր, 25 քաղաքական ուժ։ Դուք ասում եք, նախկին իշխանության ներկայացուցիչները այդ դաշտում էին եւ իրանց հետ միասին առաջադրված էին եւս Նիկոլ Փաշինյանը մի կողմ, իրան 25-ից հանեցինք 3, մնաց 22։ Այդ 22 քաղաքական ուժերը, որոնք մասնակցել են ընտրություններին, սուտ են եղել։ Ո՞վ է նրանց խանգար, այսինքն ընդդիմադիր այս քաղաքական ուժերը գնացել են, պայքարել են, որ այն 22 քաղաքական ուժերը քվեներ չստանան։ Բայց դուք մինչև հիմա չեք հասկացել, որ այն 22 քաղաքական ուժերը քվե չեն ստացել, որովհետև այդ պրոցեսը ընտրություն չի եղել, այլ իշխանազավթում է, այլ այդ իշխանազավթումը ո՞վ է իրականացրել։ Դու ասում ես նախկինները։ Հələ մինչև հիմա չի ասել Նիկոլ Փաշինյանը, Սերսաքսյանը եւ Քոչարյանը։ Ես ձեզ վստահեցնում եմ, որևիցե մեկը Նիկոլ Փաշինյանի հետ ընդհանրապես խնդիր չունի։ Այսինքն ոչ մեկ, հենց այդպես։ Ոչ մեկ չունեն, եթե խնդիր ունեն իմ համոզմամբ, երկուս իրեր մեջ ունեն խնդիր։ Ահա, դες բաները կասում Պետրոսն էլ է զարմանում, այս Սուրեն ջան։ Էս մարդն է զարմանում, է Պետրոսը։ Պատկերացնում եք, ձեր ասացի հովանդակությունը, որ Պետրոսի զարմանքն առաջացնի։ Նույն դիմադրության շարժումից եմ ասում։ Այդ նույն կեղծ օրինակ, կեղծ օրակարգերը, որ բերել են մարդկանց, չէ՞, կամ դու ընդդիմության հետ ես, պարլամենտական, կամ դու Նիկոլ Փաշյանի հետ ես։ Սա ամենամեծ իշխանական օրակարգն է, չի կարող քաղաքական համակարգում։ Բայց դա լոգիկան ո՞րն է։ Իրանք ասում են, մենք վճռական պայքարի ենք դուրս եկել, եւ այս վճռական պայքարի մեջ մեկում չլինելը, նաև ասել, որ այն կոմից չի, արդեն ավտոմատ մեր շարքերը չի ճանաչում։ Վճռական պայքարը ո՞րն է։ Վճռական պայքարը այն է, որ դուք կայք ու Նիկոլ Փաշինյանը Արցախի հանձնումը փաթեթավորված կերպով մարսեց, որովհետև դուք ընդդիմություն եք։ Սյունիկը հանձնի, շատ հանգիստ մարսելու, քանի դուք ընդդիմություն եք։ Ինչի մասին է խոսքը։ Այդ վճռականությունը որտեղ է երևում, այն որ ներողություն մեջբերում եմ անում։ Այն որ ասում էին դիմադրության շարժման ժամանակ, զադնի դնողը Նիկոլա, այդ էր վճռականություն, թե որ ասեցին, քանի Նիկոլ Փաշինյանը հրաժարական չտա, ոչ մեկս պարլամենտ չենք վերադառնալու, այդ էր վճռականություն, ո՞րն էր վճռականությունը։ Հələ մի բան էլի, պարոն Պետրոսյան, մի բան հիշեցի։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը աղավնուն հանձնում էր եւ Բերձորը, դուք ձեր ընտանիքի հետ միասին գնացել եք եւ ասում եք, ես եկել եմ ապրեմ աղավնոյում եւ աղավնոն պիտի չհանձնվի։ Դա ձեր վճռական դիրքորոշումն էր, որ պիտի աղավնոն չհանձնվի։ Եթե դու գնացել եք այնտեղ ապրելու, մեկ է պարզվեց, որ աղավնոն հանձնեցին։ Հիմա տաղուշն է հանձնում, մեկ է պարզվում, որ դու գտնվում եք ոսկեպարում, այնտեղ եք ապրում, ասում եք, որ պետքա ոսկեպարը չհանձնվի։ Մեկ է պարզվում, որ էդ էլ է հանձնվում։ Մի բան խնդրեմ էլի,
Պետրոսյան ջան, ամենայն անկեղությամբ եմ խնդրում, տնից դուս մի արի եղբայր, էլ տեղ չես հաս դու։ Ասենք, եթե հանկարծ առաջիկա եմ, մեկ էլ իմանաս, որ պետք է Տիգրանաշենը, խնդրում եմ, հանկարծ չգնաք Տիգրանաշենում ապրելու։ Եթե հանկարծ առաջիկա եմ թեմաներելի Սյունիքում, չգնաք Սյունիքում, տնից դուս մի եկեք, նստեք տունը, հերոստացությունը միացրեք, նայեք այդ process-ին։ Մի առաջնորդեք, շարժումներ էլ մի առաջ, չի ստացվում ոնց որ։ Բայց տնից դուս մի եկեք։ Այդ ձեր վճռականությունը, վճռականորեն աղավնոն չհանձնելու, վճռականորեն տաուշը չհանձնելու, ոնց որ ուրիշ հետևանքներ առաջ մի։ Շատ մարդիկ ես էլ այդ մարդկանց հետ միասին արդեն անհանգստանում ենք, երբ որ դուք մի տեղ գնում եք ապրելու։ Դիմադրության շարժման ժամանակ, հա, եւս մեկ անգամ հիշեց, հիշում եք չէ՞, թե ասում են, այն մարդը, ով կողմ չի այն օրակարգին, որ ամեն գնով պիտի Նիկոլը հեռանա, հետո կապ չունի ինչ կլինի, մենակ թե հեռանա, ուրեմն ինքը Նիկոլական է, սա կարծրացած օրակարգ է, բոլոր տեղերը դա են ասում։ Դիմադրության շարժման ժամանակ ես այնտեղ շատ տարբեր ընկերներ ունեմ, ուի դեպ ես ինչ ես խոսում եմ, որևիցե մեկին, երբեք ես անձնական չեմ անդրադարձել, խոսում քաղաքական բովանդակության մասին, այնտեղ տարբեր ընկերներ ունեմ, միջին և միջինից բարձր մակարդակում, դիմադրության շարժման ժամանակ ես երբեք չեմ մասնակցել շարժումներին, որտեղ իմացել եմ դա ինչի մասին է, երբեք որ իջնում էի մանգալու, մի քանի անգամ մոտեցել եմ այդ միջին-միջին վերև բարձր կանգնած մարդկանց, խնդրում եմ բոլորին հարցրեք։ Ռոբերտ Քոչարյանի կողմնակիցներին հարցրել եմ, ասել եմ, կուզեք լինի իշխանապողություն, բայց իշխանություն ա գալու Սերժ Սարգսյանը, այսինքն իր թիմակիցներից ինչ-որ մեկը, բոլորը ասել են, ավելի լավ է Նիկոլ Փաշինյանը մնա։ Սերժ Սարգսյանի կողմնակիցներին եմ հարցրել, ասել եմ, կուզեք լինի իշխանապողություն, բայց գա Ռոբերտ Քոչարյանը կամ իր կողմնակիցը, ասել են իհարկե ոչ, էլ խենք անում, թողնա մնա Նիկոլ Փաշինյանը, բայց մարդկանց խիեք այսքան խափում։ Ձեր համբերատարությունը ինձ ճիշտ ասած շատ է զարմացնում, ասենք կարելի է ասենց համբերատար այս տեղեկությունը, նայեք հենց ինչ ասում, ասում է դիմադրության շարժմանը ես չէի մասնակցում, որովհետև ես գիտեի դա ինչի մասին, որտեղ ես է գիտեի դա ինչի մասին, դա Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելու մասին է։ Հիմա այս մարդը լսել է, որ դիմադրություն շարժումը Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելու մասին է, դրան չի մասնակցել։ Բայց ասում է, ես գնում էի զբոսնելու, զբոսանքի վայր այլ է փաստորենը դիմա, մենք գիտենք թե պայքարի վայր էր, որովհետև այնտեղ ոստիկաններ էին բռնում, ջարդում էին ցույցի մասնակիցներին եւ իր համար տեղել է զբոսանքի վայր, ու հանդիպել է Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի կողմնակիցներին։ Պարոն Ղազարյան, ձեր համար հասկանալի է ի՞նչ նշանակում Սերժ Սարգսյանի կողմնակից, ունեք իմ համար դա հասկանալի չի, կամ Ռոբերտ Քոչարյանի կողմնակից, իմ համար հասկանալի է, օրինակ թե ինչ բանա հանրապետական կուսակցության գործադիր մարմին, դա հասկանալի է։ Դուք ՀՀԿ գործադիր մարմնի նիստի մասնակցել եք, պարոն Պետրոսյան, որտեղ քննարկեք Նիկոլ Փաշինյանին իշխան որպես քաղաքական ուժի ներկայացուցիչ, հանդիպում խնդրեք ՀՀԿ-ի հետ եւ գործադիր մարմնում ձեր կուսակցության վարչությունով, ղեկավար մարմնով համատեղ քննարկում կազմակերպեք իշխանությունը։ Ինչ նշանակում Սերժ Սարգսյանի կողմը, ու՞մ եք դուք ընդհանրապես տեսել, ճանաչել։ Ասեն, ինչ նշանակում Ռոբերտ Քոչարյանի կողմնա։ Ես դա չեմ հասկանում, ինչա Ռոբերտ Քոչարյանի կողմնակից։ Ես հասկանում եմ, որ Ռոբերտ Քոչարյանը Հայաստան Դաշինքի առաջնորդն է, Հայաստան Դաշինքը մասնակցել է ընտրություններին եւ ունի համանուն խմբակցություն։ Դուք Հայաստան խմբակցության նիստի մասնակցել եք, պարոն Պետրոսյան։ Բա ու՞մ եք հանդիպել զբոսանքի ժամանակ, որ ձեզ թվացել է, որ դա միջին կամ միջինից բարձր Սերժ Սարգսյանի կողմնակից է։ Իսկ միջինից ցածրը ո՞րն է, պարոն Պետրոսյան։ Կարո՞ղ է այդ լավ բան չի ասեմ, վերջո մարդը, որ անձնապես ճանաչում ես, մի քիչ դժվար է։ Այս պրոցեսի մեջ միակ խնդիրը, որ լուծում են, դա ընդդիմադիր դաշտում առաջի տեղը զբաղեցնելն է, ասեմ ինչի համար։ Չէ, բեր մի ասեք էլի, Պետրոսյան ջան, մի ասեք, դուք մի անգամ ես զբաղեցրեք, բծրեք, օրինակ դուք ինչ եք մտածում, ինչ պիտի անեք, որ դուք կլնեք առաջին ընդդիմադիր դաշտում, այդ ինչ որ մտածում եք, անեք, օրինակ ինչ կարելի անել, հացադուլ արել եք, հավաք հրավիրել եք, ինչ որ քննարկում կա, ի՞նչ է կարե, ով է ձեզ խանգարում, էլ այդ եմ ուզում հասկանալ, ինչով է, նույնիսկ այս պայքարի մեջ, անկեղծ ասած ինձ համար անհասկանալի, հայտնվել եք առաջին շարքերում,
չունենալով այդ պայքարի մեջ ոչ ինտելեկտուալ առանձնակի եսիմինչ ներդրում, որ ասենք խնդրի պատկերացման իմաստով, ոչ քաղաքական ներդրում, ոչ անձնական խարիզմ, ոչ հեղինակություն, ոչ մի բան։ Մենակ կար ասենք Բագրատ Սրբազյանի կողմից ցուցաբերված գթասրտություն, որ դուք Աղավնոյից հետո տեղափոխվել եք ոսկեպար, եւ ինքը հարգելով ձեր այդ որոշումը, դա համարելով ազնիվ, հնարավորություն էր տվել, որպեսզի կադրում հայտնվեք իր հետ նույն կադրի մեջ։ Ասենք դրանից բացի, Սրբազյանի կայացած այդ որոշումից բացի, ուրիշ ինչը պիտի լիներ, որ ձեզ բերեր առաջի պլան։ Դե երբ որ մենք հասարակությանը ասում ենք, գիտեք ինչ, սա ապաշխարության մասին է, ճիշտ է։ Ահա։ Չէ, ապաշխարություն, ես կողմ եմ այդ գաղափարին։ Ով կողմ չի դրան։ Հա, բայց եթե ապաշխարության մասին է, լավ պարլամենտական հանդիմություն դերակատարները ներգրաված են, օրինակ եմ ասում։ Իրենք դի վճռորոշ դեր չունեն այն, բայց ներգրաված են։ Բայց եթե համընդհանուր մոբիլիզացիայի ապաշխարության մասին է, ինչի որևիցե մեկը չասեց, այդ նախագահները, ղեկավարները, վարչակարգերը, առաջինը դուք, հետ եկեք ապաշխարեք։ Միրոպե։ Ես իհարկե հասկանում եմ, որ հոգևորականի հետ պարբերական կառնավոր շփումները մարդու մոտ կարող է որոշակի ազդեցություն թողնեն, բայց այդ ապաշխարություն ասելով ի՞նչ նկատի ունեք, էլի դուք, պարոն Պետրոսյան։ Ես քաղաքականության մեջ մի բան եմ հասկանում։ Կան քաղաքական ուժեր, որոնք գալիս են իշխանության, իրանց ծրագրերը իրագործում են, հետո քաղաքական process-ների արդյունքում իրանք այլևս իշխանության չեն։ Այն քաղաքական ուժերը, ովքեր որ միշտ հաջողում են, որ ստացվում է միշտ պահել իշխանությունը իրենց քաղաքական կշռով եւ այլն, նրանք մնում են իշխանության։ Նրանց մոտում որ չի հաջողվում, նրանք իշխանությունից հեռանում են։ Հիմա այդ իշխանությունից հեռանալը հենց դա չի։ Այսինքն դու իշխանությունից հեռացած մարդու ցելը բան եք պահանջում, իշխանության մեջ գտնվող մարդու հասեն հենց բան չեք ասե։ Հիմա այս մարդը իշխանության ղեկին մեր երկիրը քանդում է, ծախում է, չգիտեմ ինչ է անում, հանձնում է ճշնամուն։ Դուք հենց դրա անունը ստե չեք տվել, ու ոնց որ ոչ մի դե չեք տալի։ Բայց գնացեք կպել եք, ասում եք, գիտես ինչ, Ռոբերտ Քոչյանը 16 տարի առաջ եղել է երկրի նախագահ։ Թող գա ասի, ես խալներ եմ թույլ տվել։ Սերժ Սարգսյանը ելել է նախագահ։ Թող գա ասի, ես խալներ եմ թույլ տվել։ Սերժ Սարգսյանի սխալներն ենք տեսել, օգուտներն ենք տեսել, Ռոբերտ Քոչյանի աշխատանքի հաջողություններն ենք տեսել, անհաջողություններն ենք տեսել։ Այդ մարդիկ որպես քաղաքական գործիչ հիմա այս պահին իշխանության ղեկին չեն։ Բայց հենց այդ չի, ինչ որ դուք եք ասում։ Բայց ձեր ասած ի՞նչ է։ Այսինքն սաղ որ այդ մարդիկ նստեն ասեն Սուրեն ջան, լարի։ Մե կներես մեզ Սուրեն ջան, կներես եղբայր, ղալատ ենք արե։ Ոչ մեկն է ոչ մեկից ներողություն չի խնդրում։ Կա քաղաքական ուժ, քաղաքական ուժը հաջողություններ ունենում մնում է իշխանության, չի ունենում իշխանություն, այսինքն իշխանությունից գնացած հիմա կոմունիստները գան, հա, պարոն Պետրոսյան։ Նստեն ասեն, գիտեք ինչ, մենք 70 տարի սխալներ ենք թույլ տվել։ Սխալներ են թույլ տվել, դրա համար հիմա իշխանության չեն, չէ, եթե սխալներ են թույլ տվել, բայց նաև ձեռքբերումներ են ունեցել, չէ։ Հիմա ցանկացած պաշտոնյա, որ պաշտոնավարել է, ունեցել է իր պաշտոնավարման շրջանում հաջողություններ եւ ձեռքբերումներ։ Այսինքն դուք հիմա մտածում եք, որ եթե մեր երկրի հասարակական կյանքում հիմա կա թերություններ, ուրեմն դրա մեղավորը այն մարդիկ են, ովքեր մեր երկիրը ղեկավարել են, բայց մեղավոր չի այն մարդը, ով որ ղեկավարում է ու այդ թերությունները, այդ խնդիրները, դժբախտությունները առաջացել է հենց իր ղեկավարման շրջանում։ Չէ, ինքը չի մեղավոր։ Նախկինը բա հետո էլ ասում ես, ինձ ասում են Նիկոլական։ Եղբայր, քեզ կարան հենց Նիկոլաս են, է, ոչ թե Նիկոլական։ Նիկոլական կարալի ասենք Ախուրյանցի անոն։ Վերջը ասում եմ, այս ներկա իշխանությունը նախկին իշխանությունների տրամաբանական շարունակությունն է։ Սա լուսնի չինգ է, հերիքը մարդկանց խափեք։ Ձեր կառավարման հետևանքն է, ձեր ինքնության կատարյալ արտացոլումն է, քաղաքական ինքնության, ինչի մասին է խոսքը։ Լավ, արդեն Սուրեն ջան, լուրջը ասում, արդեն էսի էս արդեն ջղայնացնելուց էլ մի բան այն կողմ է, էլի։ Լավ, ու դա գիտեք ով ասում, պարոն Պետրոս։ Մարդը, որ եւ նախորդ իշխանության մեջ է եղել, եւ 18 թվիրադարձությունների թատերաբեմում է եղել որպես աջակից եւ այլն։
Հրա տեսեք ինչ էր ասում։ Ասում է, այս իշխանությունը նախորդ իշխանության շարունակությունն է։ Լավ, այդ արդեն գիտես, այդ արդեն մի քիչ այդ ուրիշ բան արդեն։ Դե դուք էլ նայեք, տեսեք, իրանք ռեսուրսներ ունեն։ Չէ, դա միֆ, չունեն ոչ մի ռեսուրս։ Դե լրատվական եւ լրատվական ամենամեծ ռեսուրսը, ամենամեծ ռեսուրսը քաղաքական ներդրություն, սոցիալական կապիտալն է։ Հասարակությունը մսխելու հարցում մեր հասարակությունը ինչքանով է ձեզ, ինչքանով է ձեզ վստահում ու աջակցում։ Հիմա տեսեք, ձեզ օրինակ ինչքանով է վստահում պարոն Պետրոսյան։ Թիվ կա, չէ՞, մաթեմատիկական ճշտություն 2300 ինչ-որ մի 45-65, մի խոսքով 2300 ձայն ստացած մարդը, քաղաքական ուժի ղեկավարը խոսում է վստահության մասին, հա՞, թե ինչ է ռեսուրսը, հանրային ռեսուրսը դա ժողովրդի ստացած վստահությունն է։ Ձեր մրցակիցը այդ առումով, ասենք Տիգրան Խզմալյանն է։ Ասենք ձեր հեղինակության նիշը մրցակցում է Տիգրան Խզմալյանի հետ։ Հոպլո է, չէ՞, Տիգրան Խզմալյան։ Տեսեք, ուրեմն անդիմությունը պարլամենտական։ Դա դες մի հատ հարց տամ։ Չէ, ներեգություն, մի հատ ասել։ Ինչու պետք է սրբազանը հենվի իրանց վրա։ Ես չեմ կարող ասել։ Ես այն ժամանակ եմ, նույնիսկ մի անգամ եթերում եմ ասել։ Այս process-ը ուներ ընդամենը երկու հենարան։ Մի հենարանը ժողովուրդներ, մի հենարանը պարլամենտական անդիմությունը։ Սրանք իրար հետ անհամատեղելի հենարաններ են, անհամատեղելի։ Լավ, ամեն ինչ պարզ է։ Գոնե մի բան է ինձ հետաքրելի, Պետրոսյան ջան, գոնե կոչում տվել են ձեզ։ Ասենք գոնե փող գնդապ է, էլի, որ վաղը մեսօր ասենք 45 տարեկանից հետո թոշակի գնանք մի 600,000 ամիսը կամ ինչքան են տալի ԱԾ այդ բանին աշխատանքային թոշակի։ Գոնե փող գնդապ է տվել են ձեզ այդ վաղ, թե մենակ վախեցրել են։ Ես օրինակ կուզենայի, որ գոնե մի կոչում, ծառայողական կոչում տված լինեին, էլ այդ բանից հետո, թե չէ մենակ վախեցնելով անմարդկային կլինի իրանց կողմից, մենակ վախեցնելը։ Մարդուն սակշեր պահես, եսին վիդեոները հանես ցույց տաս, վիդեոների մի մաս ասում է, հետո ինտերնետով էլ են հեռարձակի։ Այդպես բաները լեք, չի ասում պարոն Պետրոսյան։ Գոնե կոչում տված լինեին, էլի։ Էլ ոնց ասեն։ Ասում են, չենք ուզում։ Հայ մարդ ասում է, ոնց ասեն, ձեզ չենք ուզում տեսնենք ընդհանրապես։ Չենք ուզում տեսնենք ընդհանրապես։ Ո՞ւմ չեն ուզել տեսնեն։ Դուք հասկանում եք, պարոն Ղազարյան, ո՞ւմ չեն ուզել տեսնեն։ Ասենք օրինակ, երբ որ 21 թվի ընտրություն ա եղել, ու ամեն քաղաք մասնակից ուժ իր քվեները ստացել է, 21 թվին պարոն Պետրոսյանի կուսակցության ընտրություններին չի մասնակցել, մասնակցել է 23 թվին, ստացել է շատ քիչ թվով ձայներ։ Հիմա ասենք այդ մարդիկ չեն ուզել տեսնեն, բայց ուզել են գնան քվեարկեն։ Ես գիտեմ, որ 23 թվի, 21 թվի ընտրություններին խորհրդարանական ընտրություններում ամենաշատ երկրորդ քվեն ստացած քաղաքական ուժը եղել է Հայաստան Դաշինքը։ Հիմա դուք ասում եք, մարդիկ Հայաստան Դաշինքին չեն ուզում տեսնեն, բայց գնացել ձայն են տվել։ Հայաստան Դաշինքը հիմա կարող է օրինակ մի քաղաքում ավելի շատ ձայն ստացած լինի, քան դուք ստացել եք ամբողջ հանրապետությունում ընտրությունների մասնակցելու։ Այդ դերը 23 թվին էլ չեմ ասում, որ հիմա ընտրությունը ի՞նչ կան կստանաք։ Չէ, այդ լուրջ չի, պարոն Ղազարյան։ Այն առաջին անգամ, որ կանչել եք, այն վաղ ավելի լավ էր։ Ես երկրորդ անգամը լրիվ իզուր էր։ Դու դες կարող ես երրորդ անգամ էլ կանչեք, լրիվ խայտառական եք այս մարդուն։ Ներերեգություն, այստեղ շատ կարևոր բան կա։ Կիրանցում ու ոսկե պարում։ Հիմա նորաձև է, չէ՞, անհատ ասում են, դե ժողովուրդը իրանց խոսքով ժեղ է, չի հասկանում, դե անգրագետ է եւ այլն, չէ՞։ Պասիվ է, հա, չէ, պասիվ չէ, ասում են Նիկոլական է։ Ուրեմն ես ասեմ իմ օրինակը, ոսկե պարում, ոսկե պարում, որ սա ասում են, չէ՞, դե ոսկե պարսիները Նիկոլական դուրս եկան, այդքան ոսկե պարսիները, որոնք ինձ այնտեղ ես ապրել եմ, իրենք ոնց որ իմ համար իմ գյուղացիներ, իրանք տուն են տվել, ամեն ինչով, իրանք իմ ամենահարազատ մարդիկ են։ Այդ մարդկանց նման թասիբով ու ճիշտ մարդիկ շատ քիչ կտեսնեք։ Ու հիմա ես օրինակը ասեմ։ Իրանք ինձ հետ կանգնում էին, երբ որ մենք ասում ենք, որ այստեղից էս process-ը պիտի թույլ չտանք եւ այլն, ասում էին, մենք ես վստահում ենք, բայց երաշխիքը հավատում ենք։ Եթե պարլամենտական անդիմությունից ինչ-որ մարդ կա այս process-ի մեջ, ուրեմն մենք
ընդհանրապես որևիցե բանում ներգրավված չենք։ Հասկացա։ Ասում եմ, չէ, շարունակությունը ասեք, փաստով եմ ասում։ Ասում եմ, ես մարդկանց երաշխիք եմ նույնիսկ տվել, ասում եմ, չի կարա այդպես բան լինի։ Ես ելնեմ այդտեղ ու իրանք լինեն, ու իրական ինչքան եղել եմ կիրանցում ոսկե պարում, որևիցե մեկը պրոցեսի մեջ ներգրավված չի եղել։ Ամենայն անկեղծության մի բան եմ խնդրում, Պետրոսյան ջան։ Առաջիկա տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում առաջադրեք 6 ամիս ապետնա։ Հենց հիմա գնացեք գրանցվեք ոսկե պարում։ Առաջիկա տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում մասնակցեք, դրա առաջադրեք ձեր տեղնացությունը։ Եթե դուք ընդեք կարանակ ընտրվեք ավական ու անդամ, լուրջ եմ ասում, ես մեդ հատուկ կգամ ընդեք ձեր շնորհավոր։ Եթե դուք ոսկե պարում 18 ցայն հավաքեք, այդ մարդիկ, որ ձեզ վստահում են, ասում են, թե ոչ մեկ ուրիշ չկա, մենակ ես անվերապահ առաջնորդություն ընդունել են ձեզ, կխնդրեմ գնաք հաջորդ տեղական, անցած անգամ Երևանում եք, չէ՞ մասնակցել, հաջորդ ընտրություններին, այսինքն քաղաքական ուժ եք, պարտադիր չի դե գրանցված լինեք, մի հատ քաղաքական ուժ որպես կուսակցություն, համամասնական ընտրությունա թիմ ընտրությունները, հաջորդ թիմ ընտրություններին խնդրում եմ այդ համայնքում ձեր տեխնատությունը, ձեր կուսակցությունով առաջադրվեք, տեսնեմ դուք ավականի կանցնեք թե չէ։ Միանգամից ասեմ, իմ փորձառությամբ էլի վերջը, ես էլ երկընկիչ չեմ իջե, դուք այդ համայնքում ավականի չեք անցնելու։ Հիմիկա, եթե կարա կանցնեք, ինձ դնեք վատ վիճակի մեջ, գնացեք անցեք, դրեք ինձ վատ վիճակի մեջ։ Ինչու՞ 127 գրամ Էդմոն Մարուկյանին։ Ինքն էլ է երրորդ ուժ քարոզում։ Ես որևէ ոչ արժեքային, ոչ քաղաքական, ոչ մի եզը չունեմ։ Ունեք Էդմոն Մարուկյանին։ Երրորդ ուժը, նա ասում է, պետքա դուրս գալ այս անդիմություն իշխանության։ Ես ամենայն հարգանքով բոլորի անձի նկատմամբ հալալակես Պետրոս ջան, լուրջ եմ ասում, ասես էս իմ ամբողջ աշխատանքը ամփոփեցիք ընդամենը մի նախադասությամբ, ինչի՞ չեք միանում Էդմոն Մարուկյանին։ Դուք ասում եք, պիտի իրար հետ միշտ միասին լինեք, մի հատ պատմություն կա, չի ասում եք, դուք որ իրար չսիրեք, ուրիշ ոչ մեկ ձեզ չի սիրի, դուք պիտի միանաք, այո, պարոն Պետրոսյան, դուք պիտի Էդմոն Մարուկյանի հետ միանաք, որպեսզի կարողանաք միասնական ջանքերով ստեղծեք երրորդ ուժը, չորրորդ, քանի ուժ պիտի ստեղծվի, պարոն Պետրոսյան, կարող ասեք, երրորդ ուժ, չորրորդ ուժ, հինգերորդ ուժ, այտենց ուժերը, այդ թույլերով պիտի ուժեր ստեղծեք, որպեսի պաշտպանեք Նիկոլ Փաշինյանին իր հասցեին ընդդիմադիր պայքար բղող բոլոր ուժերից ու շարժումներից։ Ոնց որ թե ճիշտ ենք հասկացել, չէ՞, մի հատ էլ ամփոփում անենք, պարոն Ղազարյան, որ այս ամբողջ զրույցի ընթացքում այս մարդը Նիկոլ Փաշինյանի քննադատական մի նախադասություն չհնչեցրեց, ամբողջ քննադատությունը ուղղված էր այն քաղաքական ուժերին, գործիչներին, ովքեր որ քննադատում են Նիկոլ Փաշինյան, բայց ինքը Նիկոլական չի ոչ մի դեպքում։ Գիտե՞ք, Նիկոլական ելնելու համար պիտի Ալփի Դավոյանի նման մի հատ A4 վրա թուղթ վերցես, վրան գրես ես Նիկոլ եմ, որպեսզի ելնես Նիկոլական, ոչ, կարա ստենցել անես, կարա ստենցել անես, այդպես էլ կարելի է, այդպես էլ կարելի է։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Թե ինչի՞ց եք շնորհակալ, ես տենցե չհասկացա։ Գոնե ես ասեի, ես եմ շնորհակալ։ Բայց դուք շնորհակալ եղեք էլ, ես անկեղծ ասած, ես մի խոսակցությունը շնորհակալ չեմ։ Կհանդիպենք տեսություն։